Ստոկհոլմի խաղաղության խնդիրների հետազոտության միջազգային ինստիտուտը ՍԻՊՐԻ-ն հրապարակել է նոր զեկույց, որի համաձայն Հայաստանում պաշտպանական ծախսերի ավելացումը 2018 թվականին 33% է կազմել և հասել է $609 միլիոն, ինչը երկրի համախառը ներքին արդյունքի 4.8%-ն է։ Ռազմական ծախսերի ավելացման առումով Հայաստանը տեղ է գրավել աշխարհի առաջին 10 պետությունների շարքում։ Ուկրաինան և Կենտրոնական ու Արևելյան Եվրոպայի մի շարք պետություններ 2018 թվականի ընթացքում էապես ավելացրել են ռազմական ծախսերը։ Ըստ ՍԻՊՐԻ-ի վերլուծաբանների, միայն Ուկրաինայում պաշտպանական ոլորտի ծախսերը ավելացել են 21%-ով և անցյալ տարի կազմել են $4.8 միլիարդ. Նույն միտումն են գրանցել Բուլղարիան, Ռումինիան, Լատվիան և Լիտվան։ Այդ երկրներում ռազմական ծախսերի ավելացումը հիմնականում բացատրվում է Ռուսաստանը որպես ահագնացող վտանգ դիտելու գործոնով, ընդ որում չնայած այն հանգամանքին, որ անցյալ 2 տարիների ընթացքում Ռուսաստանում ռազմական ծախսերը անկում են գրանցել, ասել է ինստիտուտի ավագ հետազոտող Պիտեր Վեզեմանը։ Բուլղարիայում, Ռումինիայում և Լատվիայում պաշտպանական ոլորտի ծախսերը ավելացել են 18-24%-ով, Լեհաստանում աճը կազմել է 8.9%-ով և հասել է $11.6 միլիարդ. Ըստ ՍԻՊՐԻ-ի զեկույցի 2017 թվականի համեմատությամբ Ռուսաստանում անցյալ տարի այդ ծախսերը 3.5%-ով նվազել են, և այնուամենայնիվ Ռուսաստանը մնում է զինված ուժերին ֆինանսական միջոցներ տրամադրող 6-րդ երկիրն աշխարհում։ Անցյալ տարի Մոսկվան զինված ուժերին հատկացրել է $61.4 միլիարդ. Տնտեսական ծանր պատժամիջոցների ենթարկված Իրանում ռազմական ծախսերի ծավալը նվազել է և 2018 թվականին կազմել է $13.2 միլիարդ. Զինված ուժերին տրամադրած միջոցների առումով առաջին 5 պետություններն են Միացյալ Նահանգները $649 միլիարդ, Չինաստանը $250 միլիարդ, ապա Սաուդյան Արաբիան, Հնդկաստանը և Ֆրանսիան։ Ամբողջ աշխարհում ռազմական ծախսերի 60%-ը հենց այդ առաջին հնգյակն է իրականացրել։